Ժորժան, դե մտել ենք Խորվաթիայի մայրաքաղաք Զագրեբ։ Ինչ ասեմ, Խորվաթիան նախկին են Յուգասլավիայի տարածքներից առաջվա Յուգասլավիան, հա, տենց այդ հետ սովետական շրջանը, որ քանդվեց Սովետ Միությունը, այս հետ սովետական երկրներն էլ բաժանվեցին ուրեմն մասերի, այս սա նախկին Յուգասլավիայի տարածքի մեջ էր մտնում, դե մենակ սա չէ, Խորվաթիան չէ, Սերբիան էլ, Մակեդոնիան էլ նախկին Յուգասլավիայի տարածքներն են։ Հիմա մտել ենք հյուրանոց, դե տեղավորվեցինք արդեն, ռեցեպշնում տեսանք դրոշակներ դրած, հայկականը չկար։ Հիմա դե Սասնա ծռերն էլ, ինչպես գիտեք, նախաձեռնություն են միշտ ունենում, որ մեր հայկականը տարածեն, հեսա, Սասնա ծռերը մեքենայից մի հատ վերցրեցին, տանում ենք մեր հայկականը, տեղավորենք այդ մեր հյուրանոցի ռեցեպշնում, գնացինք, հա, որտեղ բազմաթիվ դրոշներ կար, հայկականը չկար։ Շո դավջան, էսա հենա նայք, էսի ռեցեպշնը, հենի you have many flag but armenian flag հիմա խոսացել ենք, տալիս ենք ես դրոշը, հիշատակ, հա, Հայաստանի տուրթո տեղավորի, դավջան, ահա, thank you, հենա նայք, վերևը դրոշներ ունի, բայց հայկականը չունի, էսա տեղավորումա վերևը։ Դե այսպիսի հայաճանաչ, հայատարած գործը Սասնա ծռերը էլի շարունակում են, ինչ ասեմ, մաքսիմալ ինչքան կարողանում ենք, անում ենք։ Դե Ժորժան, առայժմ հենա դրեց այդ մարդը, նայեք, հաղատուկ դրեց մեր հայկական դրոշն էլ այդ դրոշների հետ, very nice, very nice, thank you for the class, շնորհակալություն էլ հայտնեց դրոշը տալու համար, դե լավ Ժորժան, առայժմ։